Ցինը նոր իրականությունից վերցված գույններ, որոնք վառ ու նուրբ գունազգացողությամբ հյուղաներկից կերտվում են, դառնում ուրույն ձեռագրով գործեր, հանդիսանալով էմոցիոնալ կամուրջ կտավի ու այցելուի միջև։ Շատերը թափանցելով գույներից այն կողմ, փորձում են կտավի խորությունն ու երբեմն պարզապես լռում, փորձում հասկանալ, ինչպես են ժամանակներն ու փաստերը գույներով համատեղվում։ Կարծրատիպեր կոտրող ու համարձակ արվեստագետ է Ժակլինը։ Ինձ համար շատ հուզիչ է այս կամ մարդ տեսնել այս եղանակին, շատ հաճելի է։ Գյումրու վերնակուլյար, Փարաջանով, Ազնավուր, Երազ, Սպասում և այլն։ Ժակլինե Սարգսյանի անհատական ցուցահանդեսին ներկայացված էին մոտ 30 աշխատանքներ։ Բավական է մի փոքր մտահղացում և Ժակլինան շատ արագ այն վերածում է կտավի։ Սա արվեստագետի առանձնահատկություններից է, ստեղծագործում է շատ արագ ժամանակներին համահունչ։ Նայեք, հիմնական աշխատանքները Գյումրի են, երևի կտեսնեք, որ նախորդ Գյումրիները, որոնք մնացին Շուշիում, լրիվ գունյային այլ պալիտրա էր, այստեղ չնայած որ էլի կորշ գույներ կան, բայց լուսավոր ակցենտները ավելի շատ են։ Ամեն դեպքում արվեստագետը միշտ ուզում է, որ տեսնում է այնպիսի մի հատ քաղաք, ուզում է, որ այնպիսի քաղաքում ապրեն մարդիկ, որ գույները ավելի վառ լինի իրանց կյանքում։ Գյումրու համայնքային ցուցասրահը մարդաշատ է, հաշվի առնելով այն փաստը, որ այս ցուցահանդեսը բացառիկ է իր ֆորմատով։ Շատ նկարներ վաճառվում են երկրից դուրս, ըստ այդմ նկարները տեսնելու բացառիկ հնարավորություն է ստացվել։ Նշենք, որ վերջին տարիներին Ժակլինը ցուցահանդես է ունեցել նաև Շուշիում, 33 աշխատանքներ, այդպես էլ մնացին լեռների սրտում։ Ես պատիվ եմ ունեցել կազմակերպելու Ժակլինի առաջին անհատական ցուցահանդեսը Շուշիում։ Հիշում եմ, որ Պարքեր Սրբազյանի ելույթի ժամանակ ուղղակի պապանձվել էր, ասեց, ինձ թվում է, թե ես հիմա Գյումրիում եմ, ես ինչ խորը արվեստագետը Ժակլինը։ Մենք չգիտենք, ինչ են անում Ժակլինի այն 33 կտավները և կտավների հերոսները, որոնք մնացին Շուշիում։ Մենք չգիտենք, ում հետ են զրուցում դրանք, կամ ինչ կասեին մեզ, եթե այսօր այստեղ լինեին։ Ուտա Աստված, այդ հանդիպումը լինի Շուշիում։ Ուտա Աստված, այդ կտավներից ոչինչ պակասած չլինի։ Ուտա Աստված, այդ կտավների հերոսները այնքան ասելիք ունենան, և այդ ասելիքի մեջ դառնության հատիկը ավելի փոքր լինի։ Բնավորություն, սկզբունք, առանձնահատուկ խառնվածք, վարպետորեն Ժակլինան իր կտավներում ստանում է մարդու հավաքական կերպարը։ Բացառիկ է կերպարների ոչ միայն արտաքին, այլ նաև ներաշխարհը տեսնել տալու կարողությունը։ Ինչու՞ չէ, ներեցեք տղամարդիկ, շատ տղամարդ արվեստագետներից ավելի համարձակությունը։ Եկեք հպարտանանք, որ մեր քաղաքում կա այսպիսի շնորհալի մարդ, առաջին երկին մարդ և նկարիչ, իսկ ես որպես նկարիչ այսօր չեմ խոսի Ժակլինի գործերի մասին, ես ինքս ինձ թույլ չեմ տալիս խոսելու, որովհետև յուրաքանչյուր նկարիչ ինքը գիտի, թե ինքը ինչ է արել։ Ժակլինա Սարգսյանի կտավները Գյումրու համայնքային ցուցասրահում կլինեն առաջիկա 15 օրերի ընթացքում։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։ Աշխատողները ասեցին, պարոն Լաչիկյան, ձեզ մարդ է սպասում, իջան Սիրանուշն էր, Լաչիկյան ջան, եկել են, որ ինձ նկարես, եկել ես, խնդրեմ, ելանք, վերև նստանք է տալիչ ու սկսեցի Սիրանուշին նկարել, դե իմիջայլուց ասեմ, ոչ նկարիչները, գուցե դուք յուրաքանչյուր մասնագիտությունը իր նշբությունն ունեք ստեղծագործական պրոցեսում, ուրեմն միանգամից չէ, որ ստեղծվում է նկարը։ Ժամանակի ընթացքում աշխատելով ամեն դետալի վրա Սամվել Լաչիկյանը ներկայացրեց հայ թատեր արվեստի կարկառուն դեմքի, Գյումրու կոլորիտային վառ դեմքերից մեկի մշակույթի վաստակավոր գործիչ Սիրանուշ Ղուկասյանի հիշատակին նվիրված ջրաներկ աշխատանքը։ Թատրոնի միջազգային օրը նման ձևաչափով միջոցառում կազմակերպելով թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Գյումրու մասնաճյուղը նպատակ ուներ հավուր պատշաճի անդրադառնալ թատերական գործիչների մասնագիտական տոնին, զուգահեռ հարգանքի տուրք մատուցել կոլորիտ տիկնոջ հիշատակին։ Այսօր Սիրանուշ Ղուկասյանի համար միշտ էլ բացառիկ է եղել, փաստում է դուստրը, ուր էլ գնար նրա վերջնակետը թատրոններ, ավելում է նա։ Պետք է հագուստ ունենար հատուկ, պետք է պատրաստվեր հատուկ, մակիաժը պետք է ուրիշ լիներ, ամեն ինչը տեղը պետք է լիներ, ինքը թատրոնի համար էր ծնված, ինքը ապրում էր թատրոնով,
որ տեղ է լինել իրա վերջակետը թատրոնն էր, ինքը ամեն տեղ ուր էլ գնար, իրա ամենալավ սիրված վայրը թատրոնն էր, բեմն էր։ Մարտի 22-ից 25 ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը Ժնևում էր։ Շվեյցարիայում կայացավ միջխորհրդանական միության 148-րդ վեհաժողովը։ Հայաստանն այս կառույցին անդամակցում է 1995-ից և ունի հաստատուն դիրք։ Դրան նպաստում են խորհրդանական դիվանագիտությունը, գործընկերային սերտ կապերն ու ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետևողական աշխատանքը միջազգային գործընկեր կառույցի հետ։ Ազգային ժողովի նախագահի այցը Ժնև հագեցած էր։ Վեհաժողովի աշխատանքներին զուգահեռ Ալեն Սիմոնյանը մի շարք հանդիպումներ ունեցավ տարբեր երկրների խորհրդարանականների հետ։ Մինչ այդ Ալեն Սիմոնյանը 148-րդ վեհաժողովին հանդես եկավ ելույթով, ներկայացրեց հայկական օրակարգի առանցքային ուղություններն ու խոսեց մեզ համար կենսական նշանակության հարցերի շուրջ։ Ելույթի սկզբում խորհրդանի ղեկավարը նախ դատապարտեց Մոսկվայում տեղի ունեցած ահաբեկչությունը։ Անդրադառնալով Հայաստանի անվտանգության ազգային ժողովի նախագահը հույս հայտնեց, որ միջխորհրդանական միության վեհաժողովի շրջանակում քննարկված հարցերը կնպաստեն խաղաղությանը, անվտանգությանը և կայունությանը, որոնց սկտում է կազմակերպությունը։ Խորհրդարանական դիվանագիտությունը միջազգային հարաբերություններում դարձել է ուժ։ Այն պետությունների միջև ավելի ամուր հարաբերություններ է խթանում միջխորհրդարանական երկխոսության, մտքերի փոխանակման և համագործակցության միջոցով։ Այդ օրինակ ջանքերը նպաստում են երկրների միջև վստահության, փոխմբռման և համագործակցության ձևավորման։ Վերջերս շատ է խոսվում փափուկ ուժի մասին։ Այդ կապակցությամբ ուզում եմ նշել, որ խորհրդարանական պատվիրակությունները և մտքերի փոխանակումը նպաստում են հանրային դիվանագիտության ջանքերին, ամրապնդելով երկրի փափուկ ուժը։ Այս ամենին հասնելու համար Ալեն Սիմոնյանը առանցքային է համարում նաև խորհրդարանական դիվանագիտությունը։ Հայաստանի ազգային ժողովը իմ ղեկավարությամբ կարևորում է խորհրդարանական դիվանագիտությունը։ Հայ պատգամավորները ներգրաված են տարբեր միջխորհրդարանական վեհաժողովներում, համագործակցում են իրենց գործընկերների հետ ամուր կապեր ստեղծելու և փոխմբռնում խթանելու նպատակով։ Մենք, պատգամավորներս, անում ենք հնարավորը խաղագործընթացին նպաստելու համար։ Տարածաշրջանի անվտանգությունը և պաշտպանական կարողությունների զարգացումը Հայաստանի համար առաջնահերթություն են։ Վեհաժողովականներին ազգային ժողովի նախագահը ներկայացրեց Հայաստանի կառավարության մշակած խաղաղության խաչմերուկ նախագիծն ու փաստեց, որ մեր երկիրը ձգտում է վերականգնել տարածաշրջանային տարածքի ճանապարհներն ու ենթակառուցվածքները։ Խաղաղության խաչմերուկ նախագիծը, կարծում ենք, կաշխուժացնի տնտեսական կապերը տարածաշրջանում և դրական ազդեցություն կունենա անվտանգային ընդհանուր իրավիճակի վրա։ Խոսելով խորհրդանական դիվանագիտության պլատֆորմի մասին, ազգային ժողովի նախագահը որպես վառ օրինակ ընդգծեց միջխորհրդանական միության գլխավոր քարտուղար Մարտին Չունգոնգի այցերը Հայաստան և Ադրբեջան։ Նպատակն էր հասկանալ իրավիճակը Հարավային Կովկասի տարածաշրջանում։ Իր այցից հետո գլխավոր քարտուղարն առաջարկեց կազմակերպել եռակողմ հանդիպում իր, իմ և Ադրբեջանի խորհրդարանի նախագահի միջև։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը և միջխորհրդանական միության գլխավոր քարտուղար Մարտին Չունգոնգը Ժնևում ստորագրեցին համաձայնագիր։ Փաստաթղթով ամրագրվեց, որ այս տարվա սեպտեմբերին Հայաստանում կանցկացվի միջխորհրդանական միության երիտասարդ խորհրդարանականների գլոբալ համաժողովը։ The 10th Global Conference of Young Parliamentarians will take place in Yerevan. Հայաստանի մայրաքաղաք Երևանում տեղի կունենա երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովը։ Օգտվելով առիթից ցանկանում եմ երիտասարդ պատգամավորներին հրավիրել մասնակցելու համաժողովին։ Այն նրանց հնարավորություն կտա անձամբ ծանոթանալ և տեղեկանալ մեր գեղեցիկ երկրի մասին ու խորացնել իրենց միջև հաստատված կապերը խորհրդարանական դիվանագիտության իրական ոգով։ Thank you very much.
Միջխորհրդարանական միության նախաձեռնությամբ եւ միջնորդությամբ Ժնևում կայացավ Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդարանների նախագահներ Ալեն Սիմոնյանի եւ Սահիբա Գաֆարովայի հանդիպումը։ Քննարկվեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող խաղաղության բանակցությունների գործընթացին երկու երկրների խորհրդարանների հնարավոր աջակցությունը։ Կողմերը պայմանավորվեցին դիտարկել միջխորհրդարանական մակարդակով երկխոսության հնարավորությունը։ Կառուցողական մթնոլորտում կայացած հանդիպման ավարտին երկու երկրների խորհրդարանների ղեկավարները հանդես եկան համատեղ հայտարարությամբ։ Ժնև կատարած այցի շրջանակում ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը հանդիպեց միջխորհրդարանական միությունում Միացյալ Թագավորության պատվիրակության ղեկավար Քարեն Բրեդլին ու բրիտանացի պատվիրակներին։ Ալեն Սիմոնյանն ընդգծեց Հայաստանի և Միացյալ Թագավորության միջև երկկողմ հարաբերությունների կայուն զարգացումը նաև ռազմավարական երկխոսության մակարդակով։ Խոսելով օրենսդիր մարմինների համագործակցության վերաբերյալ ազգային ժողովի նախագահը կարևորեց երկու երկրների միջև փոխհայցելությունների ու անձնական շփումների դրական դինամիկան։ Ժողովրդավարությունը մեր միակ անվտանգային համակարգն է եւ այս առումով ես պետք է շեշտեմ Միացյալ Թագավորության դերն ինստիտուցիոնալ ձևավորման խթանման եւ ընդհանուր արժեքների վրա հիմնված բարեփոխումների օրակարգին աջակցելու գործում, նշեց Ալեն Սիմոնյանը։ Հանդիպմանը քննարկվեցին Հարավային Կովկասում ստեղծված անվտանգային իրավիճակը, Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղահանված անձան սոցիալական խնդիրները, անդրադարձ կատարվեց Հայաստան-Ադրբեջան բանակցությունների կարգավորման, տարածաշրջանում անվտանգության ու խաղաղության հաստատման գործընթացին։ Խոսելով Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների խնդրի մասին, Ալեն Սիմոնյանը կարևորեց Մեծ Բրիտանիայի աջակցությունը տարածաշրջանում միջազգային իրավունքի պահպանման և խթանման հարցում։ Ալեն Սիմոնյանի հաջորդ հանդիպումը Պաղեստինի ազգային խորհրդի փոխնախագահ Մուսա Հադիդի հետ էր։ Քննարկվեցին Գազայի տարածքում տեղի ունեցող իրադարձությունները։ Այդ համատեքստում ազգային ժողովի նախագահը ներկայացրեց Հայաստանի դիրքորոշումը խնդրի կարգավորման վերաբերյալ։ Միջազգային տարբեր հարթակներում մենք միշտ աջակցել ենք Պաղեստինյան հիմնախնդրի խաղաղ կարգավորմանը երկու պետությունների սկզբունքի հիման վրա, ընդգծեց մեր երկրի ազգային ժողովի նախագահը։ Ժնևում կայացած ՎՀ-ժողովի շրջանակում հանդիպումներ եղան նաև մի շարք երկրների խորհրդարանականների հետ։ Բանակ հասարակություն կապի ամրապնդման ուղղված միջոցառումների շրջանակում մարտի 24-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերից մեկն են այցելել Հայաստանի նկարիչների միության նախագահ Սուրեն Սաֆարյանը, փոխնախագահ Վահագն Գալստյանը, միության Գորիսի մասնաճյուղի ղեկավար Արամ Մաշուրյանը, միության անդամներ Արա Հայթայանը, գեղանկարիչ Դավիթ Քոչունցը և Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնի տնօրեն Վահան Բադալյանը։ Հյուրերը հարգանքի տուրք են մատուցել և ծաղիկներ խոնարել պատերազմում զոհված զինծառայողներին նվիրված հուշանկյանը, նկարիչները ծանոթացել են զինված ուժերում ընթացող բարեփոխումներին, զրուցել զինծառայողների հետ, պատասխանել նրանց հետաքրքրող հարցերին։ Նկարիչները ծանոթացել են նաև ծառայության պայմաններին և արվեստի ոլորտում հատուկ հետաքրքրություն ունեցող զինվորների նախասիրություններին։ Հյուրերը երախտագիտություն են հայտնել զինվորներին ծառայության համար մաղթել բարի ծառայություն և հորդորել ջանք ու եռանդ չխնայել, կրթվելու և հայրենիքին պատվով ծառայելու համար։ Հայաստանի և Եվրոպական Միության միջև վիզաների ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկը կարևոր քայլ կլինի հարաբերությունների խորացման համար։ Նշվում է Դանիայի նախկին վարչապետ և Հյուսիսատլանտյան Դաշինքի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենի գլխավորած Հայաստանի բարեկամներ ցանցի զեկույցում։ Կոչ է արվում Երևանի հետ սկսել վիզաների ազատականացման երկխոսություն, որը պետք է մեկնարկի առանց հապաղելու։ Շոշափելի արդյունքների պետք է հասնել մինչև Եվրոպական խորհրդարանի ընտրությունները և հաջորդ հանձնաժողովի ստեղծումը, ասվում է բարձր մակարդակի խմբի հրապարակած զեկույցում։ Ընտրությունները նախատեսված են հունիսի 6-ից 9-ը։ Եվրամիությունը պատմական հնարավորություն ունի աջակցելու Հայաստանի դեպի արևմուտք շրջադարձին։ Սա մեծ ազդեցություն ունեցող մատչելի հնարավորություն է, որը կարող է օգնել վերափոխել Հարավային Կովկասը։ Սա Հայաստանում կուժեղացնի ժողովրդավարությունը և կնպաստի երկրի ու տարածաշրջանի կայունացմանը։ Եվրամիությունը մեծ շահագրգռվածություն ունի, որ Հայաստանը դառնա ավելի տոկուն, ավելի քիչ կախվածություն ունենա Ռուսաստանից և ավելի քիչ ենթարկվի Ադրբեջանի սպառնալիքին։ Եվրամիության և առանձին անդամ պետությունների համար ավելի անելու զգալի հնարավորություն կա, ինչը պետք է լինի երկարաժամկետ, բովանդակային և ռազմավարական պարտավորություն ունենա ժողովրդավարական Հայաստանի նկատմամբ։ Հաջողության հասնելու համար ըստ կառույցի Եվրամիությունը և Հայաստանը պետք է երկարաժամկետ ռազմավարական պարտավորություններ ստանձնեն ռեսուրսների անվտանգության ոլորտում գործակցության, արևտային հարաբերությունների և քաղաքական ներգրավվածության առումով։
Հիմա համարցակ քայլեր անելու ժամանակն է, որպեսզի տեսնենք ավելի շատ Եվրոպա Հայաստանում, ավելի շատ Հայաստան Եվրոպայում։ Ի վերջո, նվազագույնը Հայաստանին Եվրամիությունում թեկնածուի կարգավիճակ առաջարկելը կհամապատասխանի Հայաստանի ռազմավարական վերակողմնորոշմանը և անշրջելի կդարձնի այս շրջադարձը։ Բայց որպեսզի առաջարկն իմաստ ունենա, Եվրամիությունը պետք է հիմնավորի այս աշխարհը քաղաքական հանձնառությունը Հայաստանին իրական բովանդակային աջակցությամբ, հատկապես ռուսական արձագանքին հակազդելու համար։ Զեկույցի հեղինակները կանխատեսում են աստիճանական մոտեցում Եվրամիության և Հայաստանի հարաբերությունների բարելավման համար, բայց վերջնական նպատակը պետք է լինի Հայաստանը Եվրամիության կազմում, ընդգծվում է Հայաստանի բարեկամներ ցանցի զեկույցում։ Նշվում է, Եվրամիության առաջարկը Հայաստանին պետք է բաժանել 3 փուլի։ Նախ, Եվրամիությունը պետք է ցույց տա, որ պատրաստ է Հայաստանին թեկնածուի կարգավիճակ առաջարկել, որը կարևոր ազդանշան է ռազմավարական ուղղվածության համար։ Զուգահեռաբար, Եվրամիությունը և Հայաստանը պետք է վերանայեն և թարմացնեն գործող համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը հարաբերությունները բարելավելու համար։ Թարմացված համաձայնագիրը պետք է օգտագործվի Հայաստանի ճկունությունն ուժեղացնելու և Ռուսաստանից կախվածությունը նվազեցնելու համար, հատկապես անվտանգության, էներգետիկայի և առևտրի ոլորտներում։ Հավելվածները պետք է արդիականացվեն և ընդլայնվեն ներառյալ ազատ առևտուր որոշակի ծառայությունների մատուցման ոլորտներում, ինչպիսին օրինակ տեղեկատվական տեխնոլոգիաներն է։ Երբ Հայաստանը հասնի դիմադրողականության համապատասխան մակարդակի, Եվրամիությունը պետք է խորացնի տնտեսական կապերը, բանակցելով Հայաստանի հետ խորը և համապարփակ ազատ առևտրի գոտու շուրջ։ Ըստ զեկույցի, սա պետք է լինի Եվրամիության առաջարկի երկրորդ փուլը, ինչը կօգնի Հայաստանին փոխել հատկապես տնտեսական ուղղվածությունը Հայաստանը ավելի մոտեցնելով Եվրամիությանը։ Հայաստանը պետք է դուրս գա Եվրասիական տնտեսական միության մաքսային միությունից և ի վերջո ամբողջությամբ ԵԱՏՄ կազմից, ասվում է զեկույցում, որպես մեր երկրին Եվրամիության առաջարկի երրորդ փուլ նշվում են Հայաստանի անդամակցության բանակցությունները, որոնց վերջնանպատակը պետք է լինի լիիրավ անդամակցությունը։ Հայաստանի շրջադարձը դեպի արևմուտք առանց ռիսկերի և ծախսերի չի կարող լինել։ Երևանը լավ գիտի, թե որքան բարձր են խաղադրույքները։ Եվրամիության համար հիմնական առաջնահերթությունը պետք է լինի Հայաստանին օգնելը ռազմավարական առումով խոցելի հատվածներում ստեղծելու անվտանգային ցանց։ Եվրամիությունը պետք է առաջարկի անվտանգության ոլորտում գործակցություն, մասնավորապես Եվրոպական խաղաղության հիմնադրամի և սահմանների բարելավված վերահսկման միջոցով, օգնելու Հայաստանին դիվերսիֆիկացնել իր անվտանգային ճարտարապետությունը։ Մեծացնի Հայաստանի դիմադրողականությունը և Ադրբեջանի կողմից հերթական հարձակման և ռուսական հիբրիդային հարձակումների դեմ։ Հայաստանի բարեկամներ ցանց բարձր մակարդակի խմբի առաջարկն է օգտագործել գործող համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի ներուժը, այդ թվում Երևանին խրախուսելով արագացնել Եվրամիության չափանիշներին և օրենսդրությանը համապատասխան բարեփոխումները, հատկապես դատական, պետական կառավարման և էներգետիկ ոլորտներում։ Հայաստանին աջակցելու համար Եվրամիության կողմից ներկայումս դիտարկվող քայլերը դրական են և ողջունելի, բայց դրանք բավականաչափ հեռուն գնացող չեն և լիովին չեն համապատասխանում Հայաստանի հրատապ կարիքներին, մասնավորապես անվտանգային խնդիրներին։ Հարկավոր է լուրջ վերաբերվել ադրբեջանական ագրեսիայի վերսկսման ռիսկին։ Ընդգծվում է, Եվրամիությունը պետք է առաջնահերթություն տա Հայաստանի հետ անվտանգության ոլորտում գործակցությանը։ Սա պետք է լինի ինչպես ոչ մահաբեր, այնպես էլ մահաբեր սարքավորումների և զինամթերքի տեսքով, Եվրոպական խաղաղության հիմնադրամի շրջանակներում զուգորդված երկկողմ ռազմական օգնության ավելացման հետ։ Անհետաձգելի անհրաժեշտություն կա ուժեղացնելու Հայաստանի դիմադրողականությունը Ռուսաստանի լուր աջակցությամբ տեղի ունեցող Ադրբեջանի հարձակման դեմ։ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիան ցույց է տալիս, թե որքան կարևոր է Եվրամիության համար վճռականորեն գործել աջակցելու առաջին գծում և վտանգի տակ գտնվող պետություններին։ Շատ քիչ և շատ ուշ ինչ-որ բաներ անելը միայն հետագայում կհանգեցնի զգալիորեն ավելի մեծ ծախսերի։ Այսօր Եվրամիության աջակցության էական ուժեղացումը զգալի օգուտներ կբերի ապագայի համար։ Զեկույցում եզրակացնում են նաև, որ Ուկրաինայի և Մոլդովայի անդամակցության բանակցությունները սկսելու և Հայաստանին թեկնածուի կարգավիճակ տրամադրելու վերաբերյալ Եվրոպական խորհրդի պատմական որոշումից հետո Հայաստանին թեկնածուի կարգավիճակի տրամադրման հնարավորությունը աներևակայելի չէ։ ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը գործարարությամբ զբաղվելիս խարդախություն թույլ տալու համար մեղավոր ճանաչվեց հետո Նյու Յորքի նահանգային դատարանի որոշմամբ, մինչև այս երեքշաբթի օրվա ավարտ պետք է որպես տուգանք վճարեր $464 միլիոն, սակայն ժամեր առաջ նույն դատարանը նրան թույլ տվեց գալիք 10 օրում վճարել $175 միլիոն, գումարի մնացած մասը հետագայում վճարելու պայմանով։
Դատարանը Թրամփին ու նրա որդիներին մեղավոր է ճանաչել սեփական ունեցվածքի արժեքը արհեստականորեն ուրճացնելու մեջ, որպեսզի կարողանան ավելի շատ վարկային միջոցներ ներգրավել։ Իրեն պատկանող True Social սոցհարթակի միջոցով Թրամփը հայտարարել էր, թե դատարանի նման որոշման դեմ փաստարկներ ունի։ Սա կեղծված դատավարություն է, խաբեբա դատավորի և խաբեբա գլխավոր դատախազի կողմից։ Has there ever been a president? Եթե եղել է նախագահ, հանրապետական կամ դեմոկրատ, որին այս մակարդակի քրեական մեղադրանքներ են առաջադրվել, որոնց առնչությամբ նման հետաքննություններ են կատարվել, սա կուսակցական կամ քաղաքական հարց չէ, այս ամենը կոռուպցիա և հանցագործության մասին է. This is not about politics. This is about corruption and criminality. NBC-ի եթերում հանրապետական գործիչ Ռոնա Մակդենելը կարծիք է հայտնել, որ Թրամփի դոնորները իրավունք ունեն վճարել նախկին նախագահի համար. Անդրադառնանք Սպիտակ տան ներկայիս ղեկավարին Ջո Բայդենինով շաբաթ օրը առցանց հանրահավաք է անցկացրել։ Դեմոկրատ գործիչների ԱՄՆ նախկին նախագահ Բարակ Օբամայի և ներկայացուցիչների տան նախկին խոսնակ Նենսի Փելոսի ընկերակցությամբ Բայդենը կենտրոնացել է առողջապահական հարցերի ուղղությամբ։ This election is about two different visions of America. Մեր տեսլականն է, որ մարդիկ ունենան մատչելի առողջապահություն ցածր գներ դեղատոմսով դուրս գրվող դեղերի համար։ Նախագահը վստահեցրել է, որ կպահպանի մատչելի խնամքի մասին օրենքը, որը հայտնի է նաև Obamacare անվամբ, և քննադատել է Թրամփին այն չեղարկելու խոստման համար, չնայած միայն այս տարի Obamacare-ի գործով գրանցվել է մոտ 20 միլիոն մարդ։ ՝ 1403 թվական թևակոխած Իրանում շարունակում են տոնել Նովրուզը։ Այս անգամ Կապանում Իրանի գլխավոր հյուպատոսությունը Մեղրու համայնքապետարանի հետ համագործակցությամբ տոնի արթիվ միջոցառում էր կազմակերպել Հայաստանի հարավում։ Հատկապես Մեղրին մեզ համար շատ կարևոր նշանակություն ունի, և այսուհետ ավելի մեծ ուշադրություն ենք դարձնելու մեր հարաբերություններին։ Գնալով մեր շփումներն ավելի են զարգանում ոչ միայն Կապանում, Մեղրիում, այլև Սյունիքի մյուս քաղաքներում։ Մեղրին մեզ համար դարպաս է, այստեղով են տեղափոխվում օրական մեծ թվով իրանական բեռներ, այստեղով անցնելով են մարդիկ մեզ մոտ գնումներ կատարում, ծանոթանում մեր երկրի մշակույթին։ Մեկ ու կես տարի առաջ Կապանում բացված հյուպատոսարանն այս ժամանակահատվածում տարաբնույթ միջակ միջոցառումներ է անցկացրել հատկապես մարզկենտրոնում։ Կատարված աշխատանքները դեռ բավարար չեն, անելիքներ շատ կան, ասում է գլխավոր հյուպատոսը։ Նրա խոսքով առանց համայնքային իշխանությունների հետ ծերտ հարաբերությունների հնարավոր չէ այդ ծրագրերն ի կատարածել։ Իհարկե պետք է համագործակցությունը զարգացնենք տարբեր ոլորտներում, և մշակութային, և տնտեսական, և այլ։ Կարող եմ ասել, որ այն, ինչ եղել է, ըստ պայմանների կարելի է բավարար համարել, բայց քանի որ արդեն հյուպատոսարան է բացվել, ուրեմն պիտի ավելին անենք, այն թույլ է տալիս այդ աշխատանքներն ավելի համակարգված դարձնել։ Պետք է ավելիին սպասել, ավելի շատ ջանք ու եռանդ գործադրել։ Մեղրիում վաղուց է ինչ հայ-իրանական համատեղ մշակութային միջոցառում տեղի չէր ունեցել, նշում է համայնքապետը։ Նա բարձր է գնահատում երկու երկրների տարիների ջերմ հարաբերությունները և այդ առումով համագործակցությունը խորացնելու միշակ նախադրյալներ տեսնում։ Մի փոքրիկ գաղտնիք բացեմ, նաև պայմանավորվել ենք պարոն Աբեդիի հետ, որ առաջիկա ամիսներին պետք է իրականացվի Մեղրիում նռան փառատոն, երևի իրականենք հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին համատեղ և Իրանի Իսլամական Հանրապետությունում և Մեղրիում ունենանք համատեղ գեղեցիկ մշակութային միջոցառում երկու պարով ավանդական և հայկական և իրանական ձևով։ Երեկույթը ներկաներին մի պահ տեղափոխեց իրանական հարուստ մշակույթի գրականության ակունքներ սայատնովայական անզուգական երկաշխարհ։ Համայնքի բնակիչները ջերմ ընդունեցին հյուրերին։ Մշակութային այս միջոցառումը նոր խթան է հարաբերությունների զարգացման համար։ Նրանք համոզված են, հարևան ժողովրդի հետ դարավոր բարեկամությունն էլ ավելի պետք է ամրապնդել։ Հայ-իրանական հարաբերություններում Իրանի ներուժը մենք օգտագործել ենք մինիմալ առումով, նվազագույն առումով, Իրանը լինելով 85 միլիոն անոց, Հայաստանից 55 անգամ մեծ պետություն, մենք այնքան մեծ հնարավորություններ ունենք օգտագործելու Իրանի պոտենցիալը Հայաստանի զարգացման, հզորացման ու ամրապնդման ուղղությամբ, որ այդ ուղղությամբ աշխատանքներ կատարվել են միանշանակ, բայց դա բազմապատկելու, եռապատկելու հնարավորություններ ու պոտենցիալ կա։
Միջոցառումը կյանքի կոչվեց Հյուսիս-Հարավի Ագարակ Խաջարան ճանապարհահատվածի շինարարությունն իրականացնող իրանական թունել Սադարյանա ընկերության շնորհիվ։ Կարևորում ենք երկու երկրների ժողովուրդների տարբեր ոլորտներում հարաբերությունների սերտացումը։ Իրանի ու Հայաստանի բարեկամությունը հազարամյակների պատմություն ունի, իսկ մշակութային նմանատիպ միջոցառումներն ավելի են խորացնում համագործակցությունը։ Ցանկանում ենք հատկապես Մեղրու համայնքապետարանի հետ ակտիվ շփումներ ունենալ, ինչը նաև կարող է նպաստել մեր աշխատանքների կազմակերպմանը։ Երեկոյի ավարտին ներկաները հնարավորություն ունեին ձեռքբերելու նաև Հաֆեզ «Գազելներ, քարյակներ» հայերեն գիրքը թարգմանիչ Ժորժ Աբրահամյանի մակագրությամբ։ Մարտի 21-ին ժամը 22:25 Գեղարքունիքի պարեկները Երևան-Սևան-Իջևան ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Ford Magnesi մի մեքենա։ Ստուգման ընթացքում վարորդի նստել է տեղի տակ, տեսանելի մասում նկատել են դեղնականաչավուն հետքերով կաթուցիչ։ Տավուշի մարզի բնակիչ 23-ամյա վարորդը թմրանյութ ապոյնի պահելու և օգտագործելու կասկածանքով տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարած կազմվածպասը թղթերն ու ուղարկվել են Սևանի քնչական բաժին։ Այս դեպքից մոտ 1 ժամ անց ճամբարակում ծառայող պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են մի Մերսեդես։ Վահան գյուղի բնակիչ 28-ամյա վարորդն ու 27-ամյա համակյուղացի ուղևորը ոստիկաններին են ներկայացրել դեղնականաչավուն զանգված։ Թմրանյութ ապոյնի պահելու և օգտագործելու կասկածանքով երիտասարդները ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության ճամբարակի բաժին, իսկ մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք։ Խուզարկությամբ նրանց մոտ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածով 4 փաթեթ։ Կազմվածպասաթղթերն ուղարկվել են Սևանի քնչական բաժին, երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Մարտի 3-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվել է հաղորդում, որ վերջին օրերին Անհայտանձը Փարակար գյուղի Փափազյան փողոցում ցանկապատի վրայով անցնելով հրել բացել է կիսակառու չինության պատուհանը մտել և կատարել գողություն։ Մարտի 10-ին ստացվեց նմանատիպ նոր հաղորդում վերջին շաբաթվա ընթացքում Մուսալեր գյուղի չբնակեցված տան խոհանոցի պատուհանը հրել բացելու միջոցով Անհայտանձը մտել տակնու վրա երարել իրերը և կատարել գողություն։ Մարտի 15-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվեց հաղորդում, որ գողություն է կատարվել Մերձավան գյուղի կիսակառույց միջինությունից։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի ծառայողները ստացած օպերատիվ տվյալներն իրացնելով պարզեցին, որ նշված բնակարանային գողությունները կատարել են Երևանի բնակիչ 48 և 19 տարեկան տղամարդիկ։ Մարտի 19-ին գողություն կատարելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով Երևանի Ռաֆու փողոցում նրանք ձերբակալվեցին և Opel Magnesi մեքենայով հանդերձ տեղափոխվեցին ոստիկանության վաղարշապատի բաժին։ Բացատրական աշխատանքի շնորհիվ նրանք խոստովանել են նաև, որ մարտի կեսերին Մերձավան գյուղի կիսակառույց միջինությունից գողացել են պղնձյա մալուխներ, էլեկտրական սղոց, էլեկտրական երկու մուրճ, իսկ մարտի սկզբին Փարաքարի կիսակառու շինության տարածքից գողացել են լողավազանի համար նախատեսված ջրի պոմպ և այլ պարագաներ։ Մեքենայի և ձերբակալվածների բնակության վայրերի խուզարկությամբ գողանի մի մասը հայտնաբերվել է։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Մարտի 6-ին առավոտյան ժամը 10:20-ին ոստիկանության Վարդենիսի բաժինը ահազանգած քաղաքացին հայտնեց, որ Վարդենիսի պոլիկլինիկայի դիմաց գտնվող խանութից գողություն է կատարվել։ Բաժնի օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, պարզվեց, որ գիշերը կոտրել են խանութի մի դուռը և գողացել դրամարկղի 600 000 դրամն ու ցուցապեղկին եղած խմիչք, ծխախոտ և այլ ապրանք։ Ոստիկանների օպերատիվ հետախուզական միջոցառումներն արդյունք տվին հաջորդ օրը։ Մարտի 7-ից 3-ը Վարդենիսի Ստեփանյան փողոցում իրավապահները հայտնաբերեցին գողություն կատարելու կասկածանքով ձերբակալեցին և բաժի տեղափոխեցին նույն փողոցի բնակիչ 32-ամյա տղամարդուն, նախոստովանեց արարքը, հանգամանքները պարզվում են։ Մարտի 13-ին ժամը 13:45-ին ոստիկանության Վարդենիսի բաժինը ահազանգել է Վարդենիսի Վիկտոր Համբարձումյան փողոցի 63-ամյա մի բնակիչ և հայտնել, որ տնից գողացել են ոսկե զարդեր ու փող։ Բաժնից մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ դեպքը կատարվել է վերջին մի քանի ժամում։ Կոտրել էին մի ննջարանի ապակին անցել մյուս ննջարան, որտեղի պահարանից էլ տարել էին զարդերն ու փողը։ Վնասի չափը մոտ 2 միլիոն դրամ էր։ Դեպքի վայրի զնությունից հետո քրեական հետախույզները չբացառեցին վարկածը, որ գողությունն այնքան էլ գողություն չէ։ Արդեն մարտի 14-ին ոստիկանները մեկնեցին մայրաքաղաք Գարեգին Նժդեի փողոցի մի տանը, հայտնաբերեցին ժամանակավոր բնակվող 20-ամյա երիտասարդին, որը բնակարանային գողության վերաբերյալ հաղորդում տված տղամարդու հարազատ որդին էր։ Բաժնում երիտասարդ ընդունեց մեղքը և հայտնեց, որ գողացած փողն ու ոսկեղենը Երևանի վարձով տանն են, հանգամանքները պարզվում են։